Ինչ է կատարվել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի 5-րդ հարկում եւ ինչու են հատուկ նշանակության բաժնի դիմակավորված ծառայողները ծեծել ցմահ դատապարտյալներին։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, հատուկ միջոցները կիրառվել են անհնազանդությունը ճնշելու համար։ Խնդիրն այն է, թե կոնկրետ ինչ է եղել փշալարերից այն կողմ եւ որն է իրական պատճառը։ Միանշանակ չի կարող ընդունվել այն հանգամանքը, արդյոք ազատազրկված անձանց կողմից է նախաձեռնվել այդ վերմակները այրել, ծեծկռտուք նախաձեռնելը, որովհետև դա մի համակարգ է փակ, որտեղ շատ լուրջ ուսումնասիրություն է պետք, որպեսզի դուք գոնե 100%-ով ճիշտ ինֆորմացիա չես կարող ստանալ, գոնե այդ 100-ին ավելի մոտ տեղեկությունը ստանաս։ Նույնիսկ պաշտոնատար անձինք հնարավոր է առանձին դեպքերում լիարժեք չիմանան, թե իրականում ինչ է տեղի ունեցել, ինչից է խնդիրը առաջացել։ Եվ այստեղ շատ մտահոգիչ է, որ փաստացի քրեակատարողական ծառայությունը, նախարարությունը նմանատիպ հարցերը ժամանակին եւ արդյունավետ կերպով չի կարողանում այնպես կազմակերպել եւ կարգավորել, որ չհանգեցնի նման ծայրահեղ դեպքերի։ Իրավապաշտպանի գնահատմամբ հատուկ միջոցներ կիրառելիս պետք է պահպանվի համաչափության սկզբունքը, այսինքն թե ինչ միջադեպ կանխելու համար ինչ միջոցներ են գործադրվում։ Հարց է ծագում. արդյոք այդ միջոցի գործադրումը, որը 3 տեղի է ունեցել, պայմանները, ձևաչափը, քանի անձ ինչ միջոց է կիրառել, համարժեք է եղել այն խախտմանը, որ տեղի էր ունեցել, որովհետև այլ աղբյուրներից ինֆորմացիա նույնպես երբ որ ստանում ենք, տեսնում ենք, որ այնտեղ նույնիսկ խոսում են, որ անձինք բավականին տևական ժամանակ առանց բժշկական օգնության են մնացել։ Բռնություն չի եղել, ասում է Արդարադատության նախարարը։ Սրփոյի Գալյանը վստահեցնում է, որ ծառայողները գործել են իրենց լիազորությունների շրջանակում ու ամեն ինչ իրավաչափ է եղել։ Իսկ ով է ասում, որ բռնություն է կիրառվել։ Ինչ է։ Ընդհանրապես ստանդարտ գործողություն խցերի խոզարկության հետ կապված, նաև տվյալ անձինք ենթարկվել են բժշկական զննության, այս պահի դրությամբ որևէ հայտնաբերված վնասվածքով անձ մենք չունենք։ Չնայած 2 դատապարտյալ հայտնել էր, որ միջադեպից հետո կոտրվածքներ ունի, քրեակատարողական ծառայությունից պնդել էին, ռենտգեն հետազոտությամբ պարզվել է, որ կոտրվածքներ չեն եղել։ Այն, որ ռենտգեն հետազոտություն կատարվել է, հաստատում է նաև Մարդու իրավունքների պաշտպանը։ Միաժամանակ Անահիտ Մանասյանի աշխատակազմի ներկայացուցիչները կալանավայրում արձանագրել են, որ ազատությունից զրկված անձինք ունեցել են մարմնական վնասվածքներ։ Այսինքն պիտի շնորհակալ լինեն, որ կոտրվածք չեն ստացել, հա, կարող էին ծեծել, հատուկ միջոց կիրառել, վնասվածք հասնել, բայց որ կոտրվածքը բացառվել է ռենտգեն հետազոտությամբ, ընդ որում իրենց ինֆորմացիայով, դրանից պետք է մարդիկ բավարարվեն եւ չբողոքեն։ Սա շատ մտահոգիչ է։ Սա երևույթ է, որ տասնամյակ շարունակ մենք համակարգում տեսել ենք, տեսնում ենք կրկին եւ սա խոսում է մի քանի մտահոգիչ հանգամանքի արատավոր երևույթի մասին, դա այն է, որ քրեակատարական համակարգում փաստացի դեռևս շարունակ են այդ հիերարխիկ հարաբերությունները արկա լինել, որոնցից բխում են մի շարք այլ խնդիրներ, որի դրսևորումներից մեկը երեկվանն էր։ Պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչներն առանձնազրույց են ունեցել ազատությունից զրկված շուրջ 30 անձի, այդ թվում ցմահ դատապարտյալների եւ կալանավորված անձանց հետ։ Նրանցից ոմանք տեղեկություններ են ներկայացրել անհամաչափ ֆիզիկական ուժի, խցերի գույքը կոտրելու, իրենց նկատմամբ վիրավորանքներ ու հայոյանքներ հնչեցնելու մասին։ Ազատությունից զրկված անձինք պնդել են, որ այրվել են ոչ թե խցերի ներքնակները, այլ մեկ սրբիչ։ ՄԻՊ-ն այժմ ամփոփում է արձանագրված խնդիրները եւ պարզաբանումներ կպահանջի պետական իրավասու մարմիններից։ Մինչև այդ լրատվամիջոցներում լուրեր են շրջանառվում, որ Արդարադատության նախարարը պատերազմ է հայտարարել քրեական ենթամշակույթ կրող անձանց։ Իրավապաշտպանը մտահոգիչ է համարում ընդհանրապես անհարկի ուժ կիրառելու գործելավոճը, լինի դա քրեակատարողական ծառայության մասնակցությամբ, թե օրինակ բարեկների։ 7 բարեկային աշխատակցի միջոցով 1 վարորդի, որը փաստացի ֆիզիկական որևէ դիմադրություն չի կատարում, կարելի է իր իսկ մեքենայից հանել բռնի ուժով, բառից բուն իմաստով ասֆալտին պարկեսնել եւ հետո հողում կատարել օրենսդրության, որ օրենքը մեզ թույլատրում է, այստեղ սխալ մեկնաբանում է, այստեղ նաեւ չարաշահում է իրենց տրված իրավասությունները, ինչը մենք տեսնում ենք նաեւ այլ ոլորտներում, փաստացի ամբողջ երկրում փակ հաստատություններում ուժայինների կողմից կա իրենց տրված իրավասությունների որոշակի այսպես չարաշահման ձևով մեկնաբանություն պրակտիկան կիրառում, ինչը անխուսափելիորեն հանգեցնելու է անձանց իրավունքների խախտման։ Այս տարվա առաջին եռամսյակում քրեակատարողական հիմնարկներում սպանության 6 դեպք է արձանագրվել, որից 4-ը ինքնասպանություն։ Հասմիկ Հարությունյանի կարծիքով այս մտահոգիչ պատկերը վկայում է, որ համակարգում լուրջ խնդիրներ կան, թե սոցիալ հոգեբանական աշխատանքների, թե բժշկական օգնություն տրամադրելու հարցերում։
Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։